Ինչ հիմքով են ձերբակալել Արմեն Աշոտյանին, քնչական կոմիտեն ասում էր, որ խափանման միջոցը խախտել է եւ այդ պատճառով է քնչական գործողությունը իրականացվել։ Խափանման միջոցի պայմանի խախտման պատճառաբանությամբ։ Պարոն Աշոտյանը ձերբակալվել է 24 ժամով, 12 ժամվա ընթացքում պետք է ներկայացվի դատարան, կալանքը որպես խափանման միջոց հարցը քննարկելու համար։ Ձերբակալման հիմք է նշված որոշման մեջ, որ նա խախտել է բացակայելու արգել խափանման միջոցի պայմանները։ Ինչով է խախտել, նշված չէ։ Քնիչին այդ հարցը ուղեցի, պարզաբանում չեմ ստացել։ Դրա հետ զուգահեռ լրացվել է մեղադրանքը, ոչ փաստական կազմ, այլ որակումները։ Ամբողջությամբ նույն մեղադրանքն է, որի շուրջ մենք 8 ամիս չենք հարցաքննվել, քննություն կարելի ասել մեր հետ չի կատարվել, մի հոդված են ավելացել վատ նման կազմակերպում։ Մեղադրանքի մասին երկու բառով նշեմ, այն պարզապես ծիծաղելու է, նկարագրությունը հետևյալն է, բոլորս հասկանում ենք, որ վատ նման եւ փողերի լվացման համար ինչ-որ գումար պետք է կորի, հա՞, գումար չի կորել, այդ գումարը դարձել է անշարժ գույք, որը հենց հիմա պատկանում է բժշկական համասարանին եւ արժի երկու անգամ թանկ հիմա, քան երբ որ ձեռք է բերվել։ Իմ կարծիքով այլ մեկնաբանություն ես դավելորդ են, պարոն Աշոտյանը սա որակում է որպես քաղաքական հետապնդում կապված Արցախը հանձնելու ազգակործան դավաճանական քաղաքականության հետ եւ փորձել լրացնելու բոլոր այն գործիչներին, որոնք որ հիմնավոր կերպով մատնացույց են անում բոլորին տեղի ունեցող հայրենավաճառությունը։ Ընդամենը դա է պատճառը։ Ինչ քնչական գործողությունների մասին էր խոսքը, ասացին, որ քնչական ինչ-որ գործողություններ են կատարում այս պահին։ Քնչական գործողություն, երևի նկատի ունեին հարցաքննությունը, այս մեղադրանքն է թարմացված ներկայացվել, ցուցմունք չենք տվել, որտեղ նախինում, երբ որ գործը քննվում էր դեռևս ՀԿՑ-ում, մանրամասն ցուցմունք է տվել փաստական հանգամանքների վերաբերյալ պարոն Աշոտյանը եւ հատուկ քնչական ծառայությունը շուրջ 2 տարի ոչ մի հիմք չէր գտնում մեղադրանք առաջադրելու։ Մեղադրանքը առաջադրեց այս հիմնարկը նույն նյութերի վրա, այսինքն հատուկ քնչական ծառայությունը կողմել գործը կարճելուն, քնչական կոմիտեն գտավ, որ այստեղ կարելի է մարդկանց կալանավորել։ Այո, այո, ես նշեցի, որ միջնորդությամբ քննիչը դիմել է, մի քանի ժամից կիմանանք նիստը երբ է եւ ով է քննելու։ Հակակոռուպցիոն դատարանն է, ոչ մի հույս չունենք, դա Նիկոլյան Տրոյկան է, հատուկ ստեղծված դատարան մարդկանց վնաստալու եւ այլն եւ այլն։ Խափանման միջոցը, որը կիրառվել էր երկրից չբացակայելու արգել, կարելի է խախտել ընդամենը մի տարբերակով երկրից բացակայելով։ Հիմա պարոն Աշոտյանը այդ ընթացքում բացակայել է երկրից։ Քնիչի թույլ տվությամբ անցյալ տարի դեկտեմբերին մի քանի օրով բացակայել։ Դուք դա նշեցիք, ինչ դրա մասին ասացիք։ Քնիչները շատ լավ հասկանում են ինչ է տեղի ունենում, միամիտ մարդիկ չեն, բնականաբար չեն կարող խոստովանել, հետեւաբար խոսել իրականության մասին, որը իրենք չեն կարող խոստովանել, դա իմ զբաղմունքը չէ։ Դրա մասին ես կարող եմ հանրությանը ասել։ Մեղադրանքը ավելացել են, որպեսզի կալանավորելու հիմքերը ակնհայտ։ Այո։ Պարոն Աթանասյան, եմ խնդրեմ պարոն Աշոտյան տրամադրվածության մասին։ Մարտական տրամադրվածությունը, մենք գիտենք սրա մասին։ Ազնվորեն ասեմ, մենք սա սպասում ենք։ Նորություն չէ մեր համար։ Միջնորդությունը երբ է քննվելու, հայտնի չեմ կարող ասել, դեռ չեմ կարող ասել։